Բարև ձեզ, այսօր մայիսի 1-ն է, աշխատավորների միջազգային տոնը։ Մեզանում կարծես թե վատ ավանդույթ է դարձել հիշատակել այդ օրը։ Ինչու՞։ Բանվորի արձանը ինչ-որ մեկին խանգարում է։ Արդյոք դա նշանակում է, որ մենք այլևս աշխատավոր ազգ չենք։ Միթե մենք պետք է բավարարվենք միայն զբոսաշրջիկներին սպասարկելով։ Միթե մենք մոռացել ենք այն շինարար ազգի համբավը, որ ուներ Հայաստանը եւ հայերը Բաբելոնյան աշտարակի ժամանակներից ի վեր։ Մենք բոլորս աշխատավորներ ենք, ուսուցիչները եւ բժիշկները, զինվորները եւ պետծառայողները, մատուցողները, վարորդները։ Ես բոլորիս շնորհավորում եմ աշխատավորի միջազգային օրվա կապակցությամբ։ Մեր պետությունը սխալ է համարել, սխալ է գործում հարկային բեռով, խեղդելով ազատ շուկան եւ աշխատավորին։ Մենք ռանտիեի ազգ չենք եւ Եվրոպական կուսակցության անունից ես խոստանում եմ, որ մենք կթեթևացնենք աշխատավոր ժողովրդի բեռը։ Մենք նորից կդառնանք շինարար աշխատավոր ազգ։ Շնորհավորում եմ։